Եզոպոս, եղջերուն ու արուծը։ Աղբյուրի առջև ջուրը լճացել էր և եղջերուն ջուր խմելիս ասես հայելու դեմ լիներ, կանգնել հիանում էր իրենով։ Ամենից շատ նրան դուր էին գալիս իր եղջյուրները, որ ասես ճյուղառած ծառ լինեին։ Իր իսկ ոտքերը չէր հավանում, ըստ նրա բարակ էին ու թույլ, այդ մտորումների մեջ էր, երբ տեսավ այրուծին, որ նետվում էր իր վրա։ Եղջերուն պոկվեց տեղից և սկսեց փախչել և գնալով մեծանում էր տարածությունն իր և առուծի միջև, եվս մի քիչ և առուծը կանգ կառներ։ Առուծները երկար չեն կարողանում վազել, սակայն եղջերվի ճանապարհի մի պուրակ հայտնվեց, և նա որոշեց ոչ թե բաց տեղանքով շարունակել վազքը, այլ թաքնվել պուրակում, և սխալվեց։ Եղջյուրները խճճվեցին ճյուղերի մեջ, և առուծը հասավ նրան։ Եղջերուն վայ տվեց ինքն իրեն ու հասցրեց մտածել։ Ինչից դժգոհում էր, այս ճակատագրական պահին փրկում էր իրեն, իսկ ինչով ուրախանում ու հպարտանում էր, իրեն կործանեց։ Առակը հուշում է, որ երբեմն մեզ փրկում են մեր այն բարեկամները, որոնց հետ առանձնապես հույսեր չենք կապել, և հակառակը, կործանում են ավելի վստահելի համարված մեր բարեկամները։